Better? Good. Okay. I'll repeat, thank you for the invitation to be here today. I agree it's an important day, given that we just had the meeting of our Secretary of State and Foreign Minister Mirzoyan, which advanced the project that we have been working on since August. Since this is my last public event, I think, in Armenia, I thought I might actually look back briefly to when I first arrived in February 2023. Then I would say the situation in Armenia was different. There were daily, oftentimes, shootings across the border. Frequently, Armenian border security were injured or killed. Of course, in September 2023, we had the harrowing situation of 110,000 Karabakhi residents forcibly displaced from their homes. And I would say that there was a definite concern and fear that there could be more conflict in the region. And I would say that since then, through the forward-looking vision of the Prime Minister and his team, and the support and engagement of the United States and the European Union, I think we now have a much different situation, as the Prime Minister also noted. I'll maybe talk a little bit about the United States contributions to this situation, and I'm sure my colleague, Ambassador, will talk about the EU's contributions. So, as noted, in January 2025, the United States, I would say, reframed its relationship with Armenia and upgraded its relationship to Armenia to a strategic partnership. Մակարդակի բարձրացրեց հարաբերությունները հասցնելով այն ռազմավարական գործընկերության։ Ինչն է կարևոր սրա հետ կապված։ Այն, որ այս ռազմավարական գործընկերության հետ միասին մենք մշակեցինք կանոնադրություն, որը սահմանեց նաև մեր առաջանցիկ ուղին, և տարբեր բաներ կան, որոնք մենք տեսնում ենք, որ արդեն իրականացվել են, դրանք ըստ էության այդ կանոնադրության մեջ էին ամրագրված ի սկզբանե։ Տնտեսական իմաստով մենք բավականին շատ աշխատանք ենք արել, և ես կցանկանայի ընդգծել երկու բան, որոնք իրականացվել են և ձեռք են բերվել վերջին ամիսների ընթացքում։ Առաջինը այն էր, որ հիմա մենք արդեն ունենք բանակցված 1, 2, 3 համաձայնագրերը, որը քաղաքացիական միջուկային էներգիայի համաձայնագիրն է Հայաստանի և ԱՄՆ միջև, ինչը մեզ կտա հնարավորություն և կբացի ավելի մեծ հնարավորություններ լրացուցիչ համագործակցության քաղաքացիական նպատակներով միջուկային էներգիայի օգտագործման իմաստով։ Բացի այդ, մենք սատարել ենք և նաև արտահանել ենք, ինչ ես ասում, վիզաներ չէ, ինչ էր, արտահանման լիցենզիաներ, բարձր մակարդակի տեխնոլոգիաների համար ԱՄՆ-ից, որպեսզի նրանք գան այստեղ, և տարածաշրջանում առաջին արհեստական բանականության կենտրոնն է հիմնել, և սա ոչ թե Հայաստանում, այլ ամբողջ տարածաշրջանում առաջինը, և սա ԱՄՆ-Հայաստան համագործակցությունը, ԱՄՆ տեխնոլոգիաների կիրառմամբ Հայաստանը ՏՏ-ում և առհասարակ ավելի լայն տարածաշրջանում առաջամարտիկ դարձնելու իմաստով։ Անվտանգային իմաստով իմ այստեղ աշխատանքի առաջին տարվա ընթացքում մենք կարողացանք արծիվ գործընկեր համատեղ զորավարժությունների մեկնարկը տալ Հայաստանի և ԱՄՆ զինված ուժերի միջև, երկրորդը անցյալ տարի, և պլանավորում ենք շարունակել դա։ Սա շատ կարևոր, կարծում եմ, և դրական քայլ է, որը կօգնի Հայաստանին իր խաղաղապահ գործառնությունների աջակցության համատեքստում ամբողջ աշխարհում, և բացի դրանից կօգնի մեր զինված ուժերին ավելի լավ ծանոթանալ միմյանց հետ և հասկանալ միմյանց մոտեցումները։ Ի վերջո, մենք շատ ենք աշխատել նաև սահմանային անվտանգության և սահմանային կառավարման ուղղությամբ, և պետք է ասել, որ 1.5 տարի առաջ սկսեցինք օգոստոսի 8-ի միջոցառումը Սպիտակ տանը, որը կարծում եմ, որ շատ կարևոր միջոցառում էր ԱՄՆ և Հայաստանի համար։ Ավելի շատ ժամանակ և ռեսուրսներ է նվիրել ԱՄՆ-ի Հայաստանի հետ աշխատանքի համար կենտրոնանալով սահմանային անվտանգության և սահմանային կառավարման վրա։ Հետո մենք ունեցանք օգոստոսի 8-ի միջոցառումը վարչապետի, նախագահ Ալիևի և նախագահ Թրամփի ներկայությամբ և դրանից հետո դրվեց էլ ավելի լայն և ավելի ընդգրկուն տեսլականի մեկնարկը ապագա Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների և տարածաշրջանային հարաբերությունների համար։ Եվ ամենակարևորը այստեղ միջազգային խաղաղության և բարգավաճման Թրամփի ուղին է, որը փաստաթուղթը ստորագրվեց երեկ արտգործնախարարի կողմից, բայց ավելի լայն համագործակցություն է ենթադրվում և ինչպես արդեն ասացի, դրա կարևոր հատվածը սահմանային անվտանգությունն է և կառավարումը, տնտեսական գործընկերությունն է դրա կարևոր հատվածը և սա մեր հարաբերությունը տանում է արդեն հաջորդ փուլ և նաև առաջ է մղում խաղաղության հեռանկարները ամբողջ տարածաշրջանում։ Դրա մի մասը նաև խաղաղության համաձայնագրի տեքստի նախաստորագրումն էր Հայաստանի և Ադրբեջանի միջև և կարծում եմ, որ այն փաստը, որ այս տեքստը արդեն հաստատված է, կարևոր քայլ է և ԱՄՆ-ն շարունակում է հանձնառու լինել Հայաստանի հետ աշխատանքին և տարածաշրջանի այլ գործընկերների հետ աշխատանքին, Ադրբեջանի հետ, տեսնելու, որ այն բոլոր քայլերը, որոնք մենք արել ենք, հասնում են իրենց տրամաբանական եզրահանգման և դրանով բերենք տևական և արդար խաղաղություն և բարգավաճում Հայաստանին և տարածաշրջանին։ Եվ հույս ունեմ, որ սրանով կդրվի նոր ժամանակաշրջանի մեկնարկը, որտեղ մենք Հայաստանը կտեսնենք որպես կենտրոնակետ տարանցիկ ուղիների Կենտրոնական Ասիայի և Կենտրոնական Եվրոպայի միջև և տնտեսական հանգույց, նաև ՏՏ կենտրոն տարածաշրջանի համար։ Շնորհակալություն, կարծում եմ շատ բան ենք արել միասին։ Շնորհակալ եմ բոլորիդ, բոլորիդ աջակցության համար այս լսարանում նստած մեր աջակիցների համար։ Հետ աշխատել ենք հաճելի է, շնորհակալություն։